Շնորհակալություն Չարենցին, շարունակում ենք պատկերացնել հաջորդ իրավիճակը։ Մեր ամենամոտ ընկերները, ամենամոտ, ինչքան որ մոտ կարող լինեն ընկերները, դրանից ավել մի քիչ են, դոստ ընկերներ են, ամենամոտ ընկերները քաղմասում։ Դիմավորեք, մհերեն! Տղերք ջան, մենք մանկության ընկերներ ենք ու ես ես դանակով հարցակումը ու ձեր գողությունները կվերցնեմ ինձ վրա ու կգնեմ կնստեմ։ Մհեր, մենք էլի մանկության ընկերներ ենք, բայց ես եմ ամեն ինչ վերցնելու ին վրա ու գնամ նստեմ աղբեր։ Տղաներ, մի վիճեք, ես ամեն ինչ կվերցնեմ ին վրա, կգնամ կնստեմ։ Վերջի վերջո ոչ կին ունեմ, ոչ երեխա։ Ասում եմ ամեն ինչ վերցնեմ ինձ վրա, գնամ նստեմ, վսյո, գնում եմ նստեմ։ Ամեն ինչ ես ամեն ինչ վերցնեմ վրա, ես ամեն ինչ վերցնեմ վրա։ Հետով ձենը կսե գլուխս։ Ես եմ ձենը կսե գլուխս։ Չէ, ես եմ ձենը կսե գլուխս։ Ոչ, ես եմ ձենը կսե գլուխս։ Մի րոպե, հետաքնությունը կպարզի ով ինչ արես, պաշտպանում եք, հա իրար։ Ուրեմն ով է դանակով հարցակում գործել կնոջ վրա։ Ես հարցնում եմ, ով է դանակով հարցակում գործել կնոջ վրա։ Ես եմ եղել։ Դու ես եղել, հա։ Հա, լավ։ Այդ դեպքում ով է ճուլկին գլխին մտել խանութ։ Ես եմ ճուլկին գլխից մտել խանութ։ Դու ես մտել։ Հա, ինձ ես։ Ու մի հատ էլ մունատ ես գալիս։ Ես եմ մունատ գալիս։ Հետո՞վ ես։ Ես էի։ Մի րոպե, ձեզանից ո՞վ է մհերը։ Ես եմ։ Բայց ինչ ես հարցակվել այդ կնոջ վրա։ Լավ եմ, արե, հարցակվել եմ։ Մի րոպե, դու Գրիգորը ես։ Ես խափում ես։ Ես եմ խափում։ Դու ես խափում։ Հա, ինձ ես եմ խափում։ Մի հատ ու հանգստացի ձենդ կտրի վերնգի տեղը։ Դա ես կհանգստանամ։ Ես այնս կկտրեմ։ Ես վեր կգնեմ տեղս։ Ես ինչ եմ մոռանում եք ստեղ ով է ոստիկանը։ Ես եմ ոստիկանը։ Դու գիժ ես։ Ես եմ գիժ։ Դու արդեն լեզվիդ ես տալիս։ Ես եմ լեզվիս տալիս։ Ես գոռում ես ոստիկանի վրա։ Այս պարոն ոստիկան, ես իմ համար հանգիստ նստած եմ, ով է գոռացել։ Ես եմ գոռացել։ Դե չի գոռաս։ Եղա, վեր չեմ գոռա։ Քես խեղճանում։ Բաբշե Սյովա։ Ո՞նց է Սյովա։ Ո՞նց է Սյովա։ Նենց մեկը չի ծվե, որ իմ գլխին խփի։ Նենց մեկը չի ծվ։ Ես դա ասել եմ։ Ես հասկացա ինչ կանեմ։ Մի հատ դու գնա կողքի սենյակը, քեզ առանձին կհարցակնեմ։ Ու կգնամ։ Մեկ րոպեին զանգում եմ, պատասխանեմ։ Այո։ Եղավ, եղավ։ Հետո՞վ էր։ Պարոն ոստիկան մաման էր, կարամ շուտ գնամ տուն։ Ինչ շուտ գնամ տուն, գիժ ես դու։ Ադե ասեցի ես եմ գիժը, հարցեր կան։ Հարցեր չկա, դու գնա մյուս սենյակ։ Դե լավ, ոնց ասես։ Նստի մի հատ տեղը դլը։ Պարոն ոստիկան։ Հա։ Մեկ հարց կարելի է։ Ասա։ Ասենք մեզ քանի տարի եք տալու։ Ես հանցագործություն անողը խոստանում եմ, մինիմում 40 տարի նստելու է։ 40 տարի։ Ես կնստեմ։ Ես համաձայն եմ։ Ես էլ եմ համաձայն։ Ես դեմ եմ հետաքննությունը քարտով ուշքանեմ ես։ Արի դրա դու։